Քույր աշկն ամենօր ուղերձների շարք, երբ մարդկային զորությունն այլևս բավարար չէ։ Մենք շարունակում ենք ուղերձների շարքը, որը կրում է լավագույն մաղթանքը անվանում է։ Ընթերցենք 2-րդ Կորինթացի 13-րդ գլխի 13-րդ խոսքում տեղ գտած մաղթանքը, որի շուրջ կառուցվելու են այսօրվա եւ առաջիկա օրերի ուղերձները։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստծու սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ։ Ամեն։ Սիրելի բարեկամ, իմ կյանքում շատ են եղել իրավիճակներ, երբ ես հասկացել եմ, որ իմ մարդկային զորությունն այլևս անկարող է որևէ բան փոխելու։ Նման պահերին իմ հայացքը միայն Տեր Աստծու կողմն է եղել, եւ ես սպասել եմ նրա օգնությանը։ Երանի քեզ անծանոթ լինեին նման ապրումները, սակայն չեմ կարծում, որ այս աշխարհում կա գետ մեկ հասուն մարդ, որ չի հասկանում, թե ինչ եմ ասում։ Ընթերցենք 121-րդ Սաղմոսի առաջին 3 խոսքերը։ Ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը, որտեղից պիտի գա իմ օգնությունը։ Իմ օգնությունը Տիրոջից է, որ արարեց երկինքն ու երկիրը։ Նա չի թողնի, որ քո ոտքը սահի, քո պահապանը չի քնի։ Մենք միշտ կարիք ունենք Տեր Աստծո օգնության, սակայն մեր կյանքի ցնցումների եւ արհավիրքների ժամանակ նրա գերբնական օգնությունն ուղղակի անհրաժեշտությունը, առանց որի մենք անկարող ենք շարունակելու մեր ընթացքը։ Հենց նման օգնության մաղթանք է ուղղում եկեղեցու հավատացյալներին Պողոս Առաքյալը. Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստծու սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ։ Ամեն։ Մենք այնքան շատ ունենք Տեր Աստծու գերբնական միջամտության եւ մեր կյանքում նրա օգնող ու զորացնող ձեռքի գործերի կարիքը։ Ընթերցենք նաեւ 123-րդ Սաղմոսի առաջին 2 խոսքերը։ Դեպի քեզ եմ բարձրացնում իմ աչքերը, ով երկնքում բնակվող, ահա ինչպես ծառաների աչքերը նայում են իրենց տերերի ձեռքին, ինչպես աղախնի աչքերը իր տիկնոջ ձեռքին, այնպես էլ մեր աչքերը մեր Տեր Աստծուն պիտի նայեն, մինչև որ նա ողորմի մեզ։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, եկ այսօր մի կողմ դնենք մեր բոլոր մարդկային հույսերը եւ մեր ամբողջ սրտով ապավինենք մեր Տեր Աստծու օգնությանը։ Եկ մեր աղոթքների մեջ խնդրենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը գործի մեր կյանքերում, որ մենք լիովին զգանք ու վերապրենք Աստծու սերը եւ որ Սուրբ Հոգին ուղղորդի ու խրատի մեզ մեր կյանքի բոլոր օրերում։ Եկ աղոթենք, որ մեր դժվարությունների ու նեղությունների մեջ մեր հայացքը կենտրոնացած լինի Տեր Աստծու օգնող ու զորացնող ձեռքի վրա, ինչպես ծառան իր տիրոջ ձեռքին է նայում, ինչպես աղախինը իր տիրուհու, այնպես մենք սպասենք Տեր Աստծու ողորմությանն ու մեր աղոթքների ու աղաչանքների գերբնական պատասխանին։ Այսօր հատուկ խնդրելու եմ նաև, որ կապ հաստատես մեր ծառայության հետ եւ գրես մեզ քո պատասխանված աղոթքի վկայությունը։ Ես հավատում եմ, որ Աստված մեր աղոթքներից շատերին պատասխանում է գերբնական կերպով, եւ հավատում եմ նաեւ, որ քո վկայությունը շատերի մոտ հավատք է ծնելու եւ նրանց էլ մղելու է աղոթքով Աստծուց գերբնական օգնություն խնդրելուն։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստծու սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորիդ հետ։ Ամեն։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս Սիրով և աղոթքով Արման Մանուկյան։